Արարատ Միրզոյանը բաց տեքստով հաստատեց երկրի արտաքին գործերի նախարարը, որ այո, ինքը հավաքագրված է եղել անվտանգության, ազգային անվտանգության ծառայության կողմից, նույնիսկ խոսակցություններ կար երկակի գործակալ լինելու մասին։ Ոչ մեկին դա չհետաքրքրեց, հա, իր խոստովանությունը պարզ կար, որ այո, այդպես է եղել։ Իսկ այստեղ գնացել են Եզրա Սրբազանի մի հատ հայերենով գրած թուղթ են գտել եւ ասում են՝ դուք ԱԿԲ-ի գործակալ ես։ Իշխանությանը բացարձակապես չի հետաքրքրում ոչ մի փաստարկված հակաարգումենտ։ Իրանք առաջնորդվում են Գեբելսի սկզբունքով՝ ինչքան կարող է սուտ ասա, եւ այդ սուտը կրկնի անընդհատ։ Երբ որ սուտը, մանիպուլյացիան, fake-ը դու անընդհատ եւ հետեւողականորեն կրկնում ես, մի բան էլ քո fake-երի մանուֆակտուրայով այդ ամենը սենց տարածում ես, որտեվ տեսնում ենք, չէ, սենց ոնց է բարգավաճում fake-երի մանուֆակտուրան, նայում ենք, ասենք, ինչ որ մի հրապարակման տակ, ասենք, կարա լինի 6000 հնդիկ, 7000 կորեացի, 4000 ճապոնացի, որոնց պարզվում է ահա որ հետաքրքիր է, թե հայաստանյան ընդդիմադիր գործիչները ինչ են ասում, եւ ասում է, оказывается, այ քեզ surprise, բոլոր չինացիներին, վիետնամացիներին, ճապոնացիներին, հնդիկներին դուր չի գալիս հայաստանյան ընդդիմությունը կամ հայ ընդդիմադիր քաղաքական գործիչները։ Գոնե անում եք հայ fake-եր արեք, գոնե մի քիչ այդքան ձեր մեջ մի քիչ, հա, էլի նենց fake-ա արժանապատվություն ունեցեք, գոնե հայատառ հայ անուններով fake-եր արեք, որ մի քիչ ճշմարտանման լինի։